National Geographic-ի աշխարհ իտասը լավագույն լողափերից են Սեյշելյան եւ Մալդիվյան կղզիների եւ Բորա Բորայի լողափերը, սակայն Հայաստանի ընտանիքների 93%-ը երբեք կամ հազվադեպ վիճակի է մեկնել մեկ շաբաթ եւ ավել ժամանակով հանգստանալու, ըստ սոցիալական համերաշխության հետազոտության։ Հայաստանում ներքին զբոսաշրջության հիմնական նպատակը հենց հանգիստն է։ Մարդկանց ավելի փոքր մասը մեկնում է բուժման կամ գործի բերումով։ Հայաստանի բնակիչների հանգիստն ավելի հեշտացնելու եւ հաճելի դարձնելու համար Սևանում ստեղծվել է մի քանի հանրային լողափ։ Ըստ վիճակագրական տվյալների 2011 թվականի հուլիսից սկսած Սևանի հանրային լողափից օգտվել է շուրջ 100 000 հանգստացող։ Այս տարի եղած լողափերի թվին գումարվել է եւս 5-ը։ Որ մեր ազգաբնակության մոտ կար մեծ դժգոհություն, որ Սևանա լճից հատկապես այս ամառվա շոկ տապորերին օգտվելու հնարավորություն կարծես թե չունեին, եւ ցանկացած տեղ երբ որ փորձում էին օգտվել լճից, անպայման ինչ-որ արգելքների էին հանդիպում, մուտքի վճար, այդ կարգի ֆինանսական խնդիրներ կային, եւ անցյալ տարի Հայաստան Հանրապետության նախագահի հանձնարարությամբ որոշվեց, որ հանրային լողափներ ստեղծել։ Հանրային լողափերում հանգստացողների համար անվճար գործում են ավտոկանգառ, հանդերձարան, զուգարան, մանկական եւ սպորտային հրապարակ, բուժկետ, փրկարար, ծառայության կետեր։ Որ ավելի մաքուր լինի, որ ավելի, այսպես ասած, տերերը բարեհամբույր լինեն, ուզում եմ շատերը կգան։ Նշի, որ մարդիկ ուզում են իրենց հողեր, իրենց երկրից դուրս սարսան։ Իսկ հանրային լողափ գալու համար ինչ-որ գումար ուզել են։ Չէ, ամեն ինչ շատ լավ աստեղ, անվճար, արդար է։ Առաջի անգամ է այս լողափում, պայմանները շատ լավն են, չնայած մի քիչ սահմանափակ են, բայց երևի էլի կգամ։ Կարևորը անվճարը ու ցանկացած շրջապատի հետ կարող ես գալ։ Զուգարանը փակ է, չենք օգտվում, ինչ-որ բան են գրանարկում, բայց հանդերձարանը բաց է ու անվճար շատ լավ է, շատ հարմար, շատ հաճելի, այն վճարովիների ոչ մի բանով չի տարբերվում։ Հա, ու ավելի հաճելի է ձեզ գիտ։ Բացօրյան ասում եք հանգստանում ավելի հարմար է, ասես ասենք վճարովի ոգտի, նստեց բեսետ գիտակ, ոչ մի բան չհասկանաս։ Իսկ երբևէ վճարել եք, գիտեք ինչ արժե օրինակ այդ տաղավարները, որ 5000 դրամ են, մի քիչ փոքրերը փոքր խմբի համար, իսկ 10000 մեծ խմբերով, մեծ ցեղանները։ Ցածած տարի որ եկել են, կոնկրետ էս ԱՊՉ-ը եկել, ուրիշ տեղ գնացել, դեռ չկար, իսկ այդտեղ շատ լավ է։ Համեմատած ուրիշ տեղ։ Անկախ նրանից հանրային է լողափը թե մասնավոր, կարևոր է հիշել, որ արևի վտանգավոր ճառագայթները կարող են դառնալ նախաքաղկեղային հիվանդությունների պատճառ։ Եթե ճիշտ հետևել բժշկի խորհուրդներին, կարելի է ստանալ գրագետ եւ անվնաս արևայրուք։ Խորհուրդ է տրվում նախ եւ առաջ արևայրուք ստանալ առավոտյան ժամը 9:12-ից եւ 15:00-ից հետո։ Անպայման արևի տակ գտնվելից կրել գլխարկներ, արևապաշտպանիչ քսուկներ։ Բոլորս գիտենք, որ արևապաշտպանիչ քսուկներն ունեն SPF ֆակտոր, այսպես կոչված, դա ուլտրամանուշակագույն ճառագայթներից պաշտպանող գործոնն է, նախընտրելի է դա լինի 30-ից բարձր։ Արված մաշկը վերականգնող միջոցներից են հանդիսանում այդ հակա վերականգնող, այդ նույն դեղատնից, որ մենք կարող ենք ձեռք բերել այդ միջոցները, իրենք հանգստացնում են մաշկը, նաև ունեն վերականգնող հատկություն։ Նու վերականգնելու համար պետք է որոշակի ժամանակ, դա կարմրությունը մոտ մի քանի օրվա ընթացքում անցնում է, եթե իհարկե բարդացած վիճակ չի, բավականին արագ մաշկը վերականգնվում է։ Հանրային լողափերից կարելի է օգտվել ամեն օր, հանգստյան օրերին դրանք ավելի ծանրաբեռնված են ու մարդաշատ։ Արևի տակ այսքան աշխատելուց հետո հոգնեցի ես, հոգնեց օպերատորը, դեզ ջրի ջերմաստիճանը +21 է։